պարոն քաղաքապետ, Երևան քաղաքում շարունակում են թեքահարթակների կառուցման աշխատանքները։ Արդեն իսկ 9 վարչական շրջանների 220 հասցեներում կառուցվել են շուրջ 411 թեքահարթակ, աշխատանքները շարունակվում են։ Ուշադրություն էկրաններին, այնտեղ փոքր վիդեո ենք պատրաստել։ Այսքանը, շնորհակալություն։ Մենք քննարկումներ ենք ունեցել այս ծրագրի վերաբերյալ եւ ֆիքսել ենք, որ թեքահարթակները չեն կառուցվում դիսկրետ ձևով, այսինքն չեն կառուցվում հատիկավոր, կա դրա պետք է լիներ տրամաբանություն, որ ինչ որ մի փողոցի երկայնքով, ինչ որ մի Ա կետից Բ կետ հասնելու համար մի քանի տեղ մենք պետք է նմանատիպ աշխատանք ունենանք։ Այդ տրամաբանությամբ է արվել։ Այո, պարոն քաղաքապետ, միանշանակ այդ տրամաբանությունով է արվում, որ շարունակականությունը ապահովի, այսինքն ինչ-որ մոտ շղթա փակվի, ինչ-որ մի տեղից եթե սկսում է թեքահարթակները, այսինքն փողոցի տրամաբանական ավարտը մինչև գնա։